Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստանգերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան իրականացնում է ֆինանսական դասընթաց հարկային և հաշվապահական հաշվառում քաղաքացիական և աշխատանքային իրավունք թեմայով։ Մեր տաղավարում նմանատիպ հանդիպում ունեցել ենք և մեր հյուրը պատասխանել է հեռուստադիտողների հարցերին, այսօր ևս այդպիսի մի հանդիպում ունենք և կրկին մեր տաղավարում է Վարդան Մարությանը, ով հանդիսանում է ՓՄԾ հաշվապահների ասոցիացիայի փոխնախագահ հեկափորձագետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք հերթական անգամ, մենք կրկին ունենք հեռուստադիտողներից հարցեր և մինչ այդ ուզում եմ հասկանալ ծրագիրը որ փուլում է, այսօր ևս կարծես Լոռուիում հանդիպում է տեղի ունեցել, ինչ արդյունքներ կան, որից հետո հարցերին կանադառնանք։ Ծրագրի մասին թեպետ առիթ ունեցել են կրկին անգամ նկարագրելու, որ իրականացվում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի կողմից, Եվրոմիության և Գերմանական Խնայ բանկերի միության աջակցությամբ, բավականին ակտիվ աջակցությամբ։ Ծրագիրը ներկայումս իր միջանկյալ հատվածում է, բավականին ակտիվ, բավականին խոստումնալից արդյունքները արձանագրում, այն մասով, որ մենք տարբեր թիրախային խմբերի հետ աշխատանքներ իրականացնում ենք տարբեր ժամանակաշրջաններում և գովելի է մեզ համար, կարելի ասել, դա ցուցանիշ է, որ օրինակ այսօրվա խմբի հետ նախորդ խմբից մարդիկ նրանց միջոցով, պատվիրակման միջոցով հարցեր էին ուղարկել, դեռևս մարդկանց մոտ կա այդ վստահությունը, հա, և գտել են հստակ այդ, այսպես ասած, տեղը, որտեղ կարող են գտնել իրենց հարցերը, և հարցերի որակից մի կարևոր առանձնահատկություն եմ ես առանձնանում, որ մարդկանց մոտ այդ կարծրատիպը, որ պետությունից վախենալ, հա, պետությունը որպես աջակից, որպես իրենց սատար մի հզոր կարուս չդիտարկել, աստիճանաբար հալվում է, և մարդկանց հարցերը հենց վկայում այն մասին, որ առանց վախենալու ավելի գրագետ, ավելի վստահ փորձում են, այսպես ասած, կոնտակտի մեջ մտնեն պետության հետ։ Դա բավականին կարևոր անկյունաքարերից է պետություն մասնավոր հատված գործակցության ամրապնդման համար։ Շատ բարի, շնորհակալություն, և միանգամից արդեն անցնենք հեռուստադիտողների հարցերին։ Առաջին հարցը այսպիսին է, արդյոք ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտի մասնակիցները պետք է միաժամանակ հանդիսանան նաև այդ ընկերության բաժնետեր։ Սարգսի ջան, մեր հարցերը այնքանով են կարևոր, հետաքրքիր, որ բոլորի մեջ, այսպես ասած, տարածված մոլորություններ կան օրենսդրության վերաբերյալ, և լավ է, որ բարձրաձայնվում են մարդկանց ճիշտ տեսակետը, ճիշտ կերպով կներկայացվի։ Իրականում նման պահանջ չկա, այսինքն ինչպես նախորդ հանդիպմանը մենք առիթ ունեցանք անդրադառնալու, ընտանեկան ձեռնարկատիրության համակարգը դա պետության կողմից որդեգրած մի նոր, այսպես ասած, համակարգ էր, որի հիմնական նպատակը ընտանիքով գործարարությամբ զբաղվել օրինական դաշտ բերելն էր, և պետությունը կարելի է արձանագրել, որ այստեղ մինիմալ պահանջներ է դնում, և ինչ վերաբերում է փայատեր լինելու, նախ չկա այդպիսի պահանջ, և դա եթե անգամ լիներ, բավականին բարդ վարչարական գործընթացներ էր ենթադրում, այնպես որ ընտանիքով գործնեություն իրականացնելիս բավական է, որ ընտանիքի անդամներից մեկ հոգի լինի տվյալ ընկերության, այսպես ասած, փայատեր, չնայած դա իրավական կատեգորիա է, և մնացած անդամները կարող են ներգրավել, սակայն կա մի առանձնահատկություն, որ մենք մեր սեմինարներին ևս մարդկանց իրազեկել ենք, թերևս միակ առավելությունը, երբ ենթադրենք ընտանիքից զավակները, հա, քույր և եղբայր միաժամանակ հանդիսանում են ընկերության սեփականատեր, կապչունի 50% յուրաքանչյուրը, թե 1% 99%, դա հնարավորություն է ընձեռում տվյալ սուբյեկտի գործնեության դաշտ ներգրավել յուրաքանչյուր անձի ընտանիքը, այսինքն եթե երկուսն էլ ամուսնացած են, համապատասխանաբար ունեն կին, ամուսին, երեխաներ, ապա միաժամանակ երկուսի թե ծնողները, թե իրենք և թե իրենց զավակներն ու ամուսինները կարող են ներգրավել այդ սուբյեկտում, այդ կերպ ավելի մեծացնելով ընդգրկման շրջանակը և ինչ խոսք նաև արդյունավետությունը։ Միակ պահանջը, որպիսի ներգրաված լինեն, դա երբ որ երկուսի ընտանիքն են ցանկանում ներգրաված լինել, այլ հավասար պայմաններում նման պահանջ չկա օրենսդրությամբ սահմանված։ Շատ բարի, պատասխանենք նաև մեր հեռուստադիտողի երկրորդ հարցին, որ գործունեության տեսակների պարագայում է, որ կազմակերպություն գրանցել կամ անհատ ձեռնարկատեր հաշվառվելու կարիք չկա։ Հարցը բավականին արդիական է, հատկապես մարզային շրջաններում, սա ևս մի գովելի նախաձեռնություն էր, իհարկե շատ խնդիրներ կան հարկային վարչարության, հարկային օրենսդրության մեջ, սակայն կան նաև քայլեր, որոնք առաջադիմական են և որոնք և ստվերից էին տնտեսվարողներին հանում և վերջիններիս համար բարենպաստ դաշտ ապահովելով թույլ տալիս դադարել խոցելի լինելուց։ Արդյունքում պետությունը դեռևս տարիներ առաջ առանձնացրեց գործնեության ոլորտներ, ինչպիսիք են օրինակ խնջույքավարը կամ կենսաղային մակարդակում ասած թամադան,
կրկնուսույցները, որոնք որ կարելի ասել կան մարդիկ, որոնք բավականին ակտիվ գործունեություն են իրականացնում, կամ որոշակի դասընթացներ, արվեստի ուղղությամբ դասընթացներ, հատկապես պար, երկ, կերպարվեստ, հա, իրականացնողները, դարփին, կաշեգործ, ավտոտեղ սպասարկող, ովքեր որ գործունեությունը իրականացնում են բացառապես իրենց ուժերով, հարկե նշել, որ այստեղ նաև ընտանիքի մասնակցությունն է բացառվում, եւ ամենակարևորը, գործունեությունը իրականացնում են ծառայություն մատուցելով բացառապես բնակչությանը, բնակչության պատվերով։ Եվ տարեկան շրջանառությունը չի գերազանցում 9 միլիոն դրամը, այս պարագայում վերջիններիս համար պահանջում է պարզապես հաշվարվել հարկային մարմնում, կրկնում եմ, հարկային մարմնում, ոչ թե պետական ռեգիստրում, եւ նվազագույն վճարների դիմաց, որը ամսական տատանվում է նայած ռեգիոնալ բաշխվածությունից, երկուսից կարող են լինել 5-6000 դրամ, նաև հյուրատներն էին մտնում, մենք նախորդ հանդիպմանը կրկին նմանատիպ հարց ունեցանք նույն ապովանդակ, իրականացնել այդ գործունեությունը առանց սկիզբ դրամարկային մեքենաների կիրառության, առանց հաշվապահության վարման եւ միանգամայն գտնվել օրենքի դաշտում, չգործել ապօրինի եւ հայտարարել իր եկամուտները։ Սա նաեւ մեկ այլ միտում ունի պետության կողմից այս քաղաքականությունը, նաև զբաղվածության ի հայտ բերումը եւ իրական ցուցանիշների հայտարարումն է, որտեվ եթե մարդը իր ավտոտնակում պատկերացրեք զբաղվում է այդեղ սպասարկմամբ, ապա վերջինս պետության համար որևէ տեղ տեսանելի չէ, այլ կերպ ասած համարվում է գործազուրկ եւ կարող է սոցիալական տարբեր ծրագրեր սխալ ուղղվածությամբ գնան հենց այս ցուցանիշների ոչ օբյեկտիվության պատճառով, եւ սրա հիմնական նպատակներից մեկը նաև իրական եկամուտների հայտարարումն է բնակչության, որը տնտեսական քաղաքականության կառուցման կարևոր բաղադրիչներից, կարևոր ելակետային տվյալներից մեկն է։ Բայց շատ հաճախ մարդիկ վախենում են հայտարարագրել կամ տեղեկացնել, որպեսզի հարկեր չմուծեն։ Հենց դա է պետք նաև իրազեկել մարդկանց, որ խոսքը մեծ գումարների մասին չէ եւ որևէ խնդիր։ Շատ ճիշտ նկատեցիք, դժբախտաբար թե մեր մենթալիտետում մեծամասնությամբ նստած հարկերից խուսափելու երևույթ, թե իհարկե դա խորը ակունքներ ունի եւ երկկողմանի դրդապատճառներ, ոչ միայն տնտեսվարողի վարքագծով պայմանավորված, սակայն վստահեցնում եմ ձեզ, որ շատ հաճախ տնտեսվարողները, քաղաքացիները իրենք են իրենց խոցելի դարձնում այդ ստեղծված առեղծվածային կարծրատիպերի պատճառով, որ որևէ կերպ չհարաբերվել պետական մարմինների հետ, որևէ կերպ կապ չունենալ հարկային մարմինների հետ, մինչդեռ այդ գաղափարը, որ պետությունը ասես հրեշի կերպարով միայն միտված է վերջիններից խոչընդոտելու, իրոք որ ինչ որ առեղծվածային է, չկա նման բան, այսինքն տվյալ ոլորտում նվազագույն վճարներով մարդուն թույլ են տալիս ապօրինի դաշտի ցանցում կատարել օրինական, հարաբերվել նաև ֆինանսական կառույցների հետ, կլինի դա բանկեր, վարկային կազմակերպություններ, օրինական եկամուտներ հայտարարելով, եւ շատ ուրախ եմ, որ մեր հանդիպումներից հատկապես սեմինար նկատի ունեմ մասնակիցների հետ, չեմ ասում միանգամից, բայց աստիճանաբար նաև այդ սառցադաշտ նրանց միջև գոյացած փորձում են կոտրել, որ չպետք է դիտարկել հարկային մարմնին միայն ցենս հսկողական, միայն ռեպրեսիվ ինչ որ մարմնին։ Դա մի մարմին է, որը նաև ձեզ ճիշտ ուղղորդում է, այն զանգը, որ հարկայինից հնչում է, կարող է նաև ձեզ ճիշտ ուղղորդում տալ, ճիշտ խորհուրդ տալ եւ ի սկզբանե թույլ տալ խուսափել ինչ որ խնդիրներից։ Եվ այդ ճանապարով, առողջ գործակցության ճանապարով մենք կարող ենք հաղթահարել կոռուպցիան եւ շատ արատավոր երևույթներ, որ դժբախտաբար չեն կարող շղթել, որ արկա է մեր երկրում։ Շատ բարի, եւ մեր հեռուստադիտողի հաջորդ հարցը՝ կազմակերպությունը վատ ֆինանսական վիճակի պատճառով սննկացման գործընթացում է արդյոք տնորեն կամ հիմնադիրը որևէ կերպով պատասխանատու է կազմակերպության պարտավորությունների համար։ Քանի որ հեռուստադիտողը ի սկզբանե շեշտել է կազմակերպություն սուբյեկտը այստեղ, հա, մենք փորձենք մի քիչ համակողմանի պատասխանել, սկսելով կազմակերպությունից։ Հարկ է առանձնացնել մի կարևոր գաղափար, որ կազմակերպությունը դա ֆիզիկական անձի հետ չի նույնականացվում, որքան էլ մեր մշակույթում ընդունված է կազմակերպությունները կապել անձանց կամ անձանց կոնկրետ անունների հետ։ Կազմակերպությունը դա առանձին սուբյեկտ է, որ ունի իր առանձին իրավունքներն ու պարտականությունները եւ պատասխանատու է բացառապես իր միջոցներով, իր ունեցվածքի չափով։ Հա, ավելի կենսաղային մեկ մակարդակով ասած, կազմակերպության, այսինքն իրարբանական անձի պարտականությունների համար նրա հիմնադրին կամ տնօրենին որևէ կերպ ծանրաբեռնել պարտականություններով պարզապես անհնար է։ Եթե մենք գործ ունենք անհատ ձեռնարկատիրոջ հետ, ապա այստեղ անձը եւ անհատ ձեռնարկատիրը նույնականացում են, քանի որ անհատ ձեռնարկատիրը ինքը հետաքրքիր այսպիսի իրավիճակ ստատուս ունի, որ թույլ է տալիս ի տարբերություն կազմակերպության ոչ թե գրանցվել, այլ հաշվառվել, դրանով պետությանը հայտնի դարձնելով իր ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու կամահայտնությունը, եւ այդ կերպ օրինական կերպով գործել, վճարել հարկեր։
Այս պարագայում անհատ ձեռնարկատերը պատասխանատու է իր ողջ ֆիզիկական անձի նկատի ունենգույքով, ունեցվածքով եւ բիզնես ավելի լայն գործնեություն վարելու համար։ Իմ հորդորն է, մանավանդ երբ որ դուք վստահ չեք ձեր գործարար գրագիտության վրա, այսպես ասած, ապա ավելի անվտանգ, ավելի ապահով է իրավաբանական անձով գործնեությունը, որի պարագայում պատասխանատվությունը սահմանափակվում է հստակ իրավաբանական անձի ունեցվածքով։ Սա շատ հաճախ ստիպված եմ երկար պատասխանեմ, որտեվ մարդկանց մոտ մոլորություն է առաջացնում, որտեղ այդ պարագայում կազմակերպությունը կարող է ցանկացած գործնեություն անհետևանք մնալ, այն առումով, որ որպես կանոն մեր իրականությունում կազմակերպությունները գույք որպես այդպիսին կազմակերպության անունով հայտարարված քիչ ունեն։ Կա մի բացառություն, որտեղ որ հիմնադիրը կամ տնօրենը կարող են գրել պատասխանատվություն, դա այն է, երբ որ որոշակի կլինի դա քնչական կամ այլ գործողությունների, օպերատիվ գործողությունների արդյունքում հայտնի է դառնում, հիմնավորվում է, որ սնանկությունը անձի միտումնավոր գործնեության արդյունքն է, այսինքն կանխակալ նրա հանցավոր գործնեության արդյունքն է։ Այդ պարագայում արդեն անձը ոչ թե կազմակերպության, այլ իր հանցավոր գործնեության համար է պատասխանատվություն քրեական օրենսգրքով սահմանված կարգով գրում, որը կարող է ինչպես որոշակի ֆինանսական սանկցիաներից հասնել մինչև ազատազրկման ու բավականին բարձր, բավականին խիստ մեթոդներով։ Շատ բարի, շնորհակալություն ծավալուն պատասխանի համար, եւ հաջորդ հարցը՝ ինչպիսի հարկային արտոնություններ են սահմանված Հայաստանի Հանրապետությունում սկսնակ գործարարների համար։ Սա կարծում եմ իսկապես ամենալուրջ հարցերից մեկն է, սեղջեր կան։ Իրոք լուրջ հարցերից է, եւ գրքին մեր հասարակությունում ես մի փոքր, քանի որ ծանոթ եմ նաեւ հարկման միջազգային փորձին, հաճախ ասում են, բա օրինակ Վրաստանում կամ օրինակ, չգիտեմ, այսինքն երկրում 5 տարով ազատում են հարկերից կամ այս կամ այն արտոնությունն է կիրառում, իրականում փորձը ցույց է տալիս, թե հարկային վարչարության եւ թե տնտեսագիտական, որ արտոնությունները բավականին բարդ եւ խոցելի ընթացակարգեր են եւ միշտ չէ, որ արդարացված են, պետք է հստակ վերլուծություն կատարվի, որքանով է դա նպաստում տնտեսության ճյուղային կառուցվածքի բարելավմանը, հա, ենթակառուցվածքների զարգացմանը եւ պարզապես տալ արտոնություն, ենթադրենք առևտրի ոլորտին, դա ինքնանպատակ եւ որևէ արդյունք չհետապնդող գործողություն է։ Եվ այս պարագայում գործող հարկային օրենսդրությունը, ինչպես նաև օրենսգիրքը հարկային, միտված է հենց արտոնությունների կրճատման եւ կոնկրետ այնպիսի ուղղություններում այդ արտոնությունների պահպանման, որտեղ որ արտոնության արդյունքում չէ, որ պետությունը որոշակի բաներից հրաժարվում է, այսինքն արտոնությունները տրվելու են այն ոլորտներում, որտեղ որ այդ հրաժարումը փոխհատուցվում է ավելի մեծ օգուտներով, տնտեսությունում ավելի շատ արդյունք է ստեղծում այդ հրաժարման հաշվին։ Ներկայիս համակարգում արտոնություններ թերևս հիմնական ամենամեծ արտոնություններից մեկը, որ կարելի է շատ խիզախ կրկին քայլ համարել, դա սահմանամերձ գոտիներում տրվող հարկային արտոնությունն է, որտեղ բացի աշխատավարձից եկամուտների բոլոր տեսակի հարկերից ազատված են ուղակի, անուղակի, արտոնագրային վճարներ ցանկացած տեսակի։ Մյուս խոշոր խումբը դա գալիս է տեղեկատվական տեխնոլոգիաների ձեռնարկություններին տրվող, սկսնակներին տրվող արտոնություններին, որի համար վերջիններս պետք է որոշակի ընթացակարգով հավատարմագրում անցնեն էկոնոմիկայի նախարարության կողմից, այսինքն ճանաչվեն այդպիսին եւ ճանաչվեն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նորարար սկսնակ, հա, գործնեություն իրականացնող, որտեղ վերջիններս ազատվում են ուղագի հարկերից, այսինքն եկամուտներից, եւ կրկին բավականին լուրջ արտոնություն է ֆիզիկական անձանց եկամուտները, աշխատավարձերը տվյալ ձեռնարկության աշխատողների հարկվում են ստանդարտ 10% դրույքաչափով՝ տարբերություն 24-ից 36։ Սա միտված է հենց աշխատատեղերի ստեղծման այս ոլորտներում։ Մենք գիտենք, որ Գյումրիում տեխնոպարկի ուղղությամբ են քայլեր կատարվում, Երևանում կան տարբեր կենտրոններ ինկուբատորի ձևաչափով, որտեղ եւս միտված է զարգացնելու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Մնացյալ արտոնությունները վերաբերում են գյուղատնտեսությանը, որոնք որ ժամանակի ընթացքում հարկային օրենսգրքով եւս նախատեսում է հրաժարման, վերաբերում է ձեռագործ գործերի իրացմանը, որը մեր կրկին մշակութային, հա, ազգային ավելի բնորոշ ուղղություն է, այսպես կոչված ձեռնարկատիրական, այլ ինչ որ էական արտոնությունների մասին խոսել, կա արտանողների մասով արտոնություն, բայց դա գեր խոշոր ձեռնարկություններին է վերաբերվում եւ որքանով ինձ է հայտնի, դեռևս նախատիպը չունենք, որ կա մարդ, որ նման ծավալի արտանման ծավալներ ունի, որ օգտվի այդ արտոնությունից։ Սրանք են հիմնական արտոնությունները։ Արտոնություններից օգտվելու փոխարեն պետք է իմ կարծիքով արդյունավետ նախագծել պարզապես բիզնեսը, թե չէ
նույնը սեմինարի մասնակիցներին ենք ասում, մարդիկ նախագծում են մի բան, որի սկզբանե ոչ արդյունավետ է եւ փորձում են այդ ձախողումները մեկնաբանել միայն հարկային օրենսդրության բացերի հաշվին։ Իհարկե հարկային օրենսդրությունում շատ խնդիրներ կան վերանայման ենթակա, բայց եթե բիզնեսը արդյունավետ է, վստահաբար ցանկացած հարկային ռեժիմում նա կգործի եւ արդյունք կապահովի։ Շատ բարի, եւ մեր հեռուստադիտողի հաջորդ հարցը, ընկերությունը զբաղվում է զովացուցիչ ըմպելիքների արտադրությամբ, որը ինչպես մեզ հայտնի է, ենթակա է պարտադիր դրոշմավորման։ Կարող է արդյոք ընկերությունը համարվել շրջանառության հարկ վճարող այդ արտադրության մասով։ Կրկին մոլորությունների շարքից, որտեղից է գալիս հարցի ենթատեքստը։ Նախորդ անգամ, եթե չեմ սխալվում, մեր հանդիպմանը կրկին առիթ ունեցանք անդրադառնալու, որ թե ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտները եւ թե շրջանառության հարկ վճարողները, ովքեր արտադրությամբ են զբաղվում, պարտավոր են գործել ավելացված արժեքի հարկով դուրս գալ այդ ռեժիմից, եթե արտադրում են ենթաակցիզային ապրանքներ։ Ակցիզային դրոշմա պիտակներով ապրանքների դրոշմավորելը մարդկանց մոտ ասոցացվում է ենթաակցիզային ապրանքների արտադրությամբ։ Ավելի պարզ ասելու նպատակով ասենք, որ այս դրույթը բացառության նկատի ունենք շրջանառության հարկի եւ ընտանեկան ձեռնարկատիրության վերաբերվում է այն ապրանքների արտադրությանը, որոնք հարկվում են ակցիզային հարկով։ Սրանք չպետք է խառնել այն ապրանքների հետ, շփոթել, որոնք որ դրոշմավորման ենթակա են, հա, ակցիզային հարկով հարկվում է ծխախոտ, ալկոհոլային խմիչքներ, հա, բենզինի ներմուծում կամ նմանատիպ այլ ապրանքների, որոնք որ պետության կողմից համարվում են գերշահութաբեր եւ լրացուցիչ անուղակի հարկերով են ծանրաբեռնվում։ Միջդեռ դրոշմավորման ենթակա են զովացուցիչ ըմպելիքներ, որոշակի պահածոացված ապրանքներ, պարֆումերիա եւ այլն, այսինքն դեռևս դրոշմավորման ենթարկելը չի նշանակում ենթաակցիզային ապրանքներ արտադրել եւ որևէ կերպ կարելի ասել դրա հետ կապ չունի։ Հետեւաբար մեր հերոստատիտողը կամ հարկ վճարողը լորոմարզի հանգիստ կարող է գործել ընտանեկան ձեռնարկատիրության դաշտում, եթե ընտանիքով է իրականացնում, կամ շրջանառության հարկով, քանի որ լիմոնադը դա ակցիզային հարկով հարկվող ապրանք չէ, զովացուցիչ ըմպելիքը, դա ենթաակցիզային ապրանք չէ։ Շատ բարի, մեզ մոտ շատ են արտադրում լիմոնադ, երևի դա իշ պատճառն է։ Եվ այսպես հերթական հարցը, արդյոք տնտեսվարողը պարտավոր է ապացուցել իր հաշվարկների ճշտությունը կամ անմեղությունը հարկային ստուգումների կամ այլ հսկողական միջոցառումների ընթացքում, հեռուստադիտողը ցանկանում իմանալ։ Շատ լավ հարց է, եւ այն հիմնարար սկզբունքներից է վարչարության, որ ցանկացած բիզնեսով զբաղվող ցանկացած գործարար պետք է իմանա։ Հարկավոր է մի հիմնարար սկզբունք, այսպես ասած, դրոշմել եւ դրանից հետո շարվել առաջ, որ անձի համար վարչական մարմնի հետ, իսկ վարչական մարմինը դա հարկային կամ տեղական ինքնակառավարման կամ որևէ այլ պետական մարմինն է, հարաբերություններում ոչ բարենպաստ հաստական հանգամանքների դեպքում անձի համար, այսինքն երբ որ անձին որոշակի իրավիճակ են առաջադրում, լինի դա պատասխանատվության միջոց, լինի դա ինչ-որ իրավունքից զրկել, նման իրավիճակներում ապացուցման բեռը բացառապես կրում է վարչական մարմինը։ Այսինքն ավելի պարզ բառերով, եթե փորձենք ձևակերպել միտքը, եթե որևէ անձի մոտ իրականացվում է ստուգում, ժողովրդի լեզվով ասած, եւ առաջադրում են որոշակի խնդիրներ, ապա ոչ թե անձը պետք է ապացուցի, որ ինքը անմեղ է, որ ինքը չունի որևէ խնդիր, այլ վարչական մարմինը պետք է հիմնավորի այդ խնդիրների առկայությունը, հղում կատարի համապատասխան իրավական ակտերին, ցույց տա այն հստակ փաստերը, որով արձանագրվում է տվյալ խախտումը։ Մինչդեռ ժողովրդի մոտ այնպիսի մոլորություն է տարածված, որ հսկողական միջոցառման ժամանակ ինքը պետք է ամեն կերպ ապացուցի, որ իր փաստաթղթերը ճիշտ են, իր ներկայացրած հաշվետվությունները արժանահավատ են։ Միջդեռ հարկային մարմինը պետք է ապացուցի, կամ այլ պետական մարմինը դրանց անարժանահավատությունը, եւ նույն սկզբունքը գործում է ցանկացած տեղին, դա ճանապարհային ոստիկանության հետ հարաբերություններում, թե չգիտեմ, մաքսային մարմինների հետ հարաբերություններում, եթե որևէ իրավիճակ է առաջադրվում, որը բարենպաստ չէ կամ պակաս բարենպաստ է անձի համար, քան նախկին իր ընտրածներ, ապա միանշանակ ողջ ապացուցման բեռը կրում է վարչական մարմինը։ Եվ դժբախտաբար սրա արդյունքում շատ չարաշահումներ, շատ չպետք է խուսափենք նաև կոռուպցիոն դրսևորումներ են հանդիպում գործնական կյանքում, որոնցից խուսափել միանշանակ հնարավոր է, եթե անձիկ իրենց իրավունքները եւ պարտականությունները իրացնեն ավելի գրագետ կերպով։
Շատ բարի, շնորհակալություն եւ մի հարց էլ ունենք, որը եթե ես ճիշտ եմ հիշում, նախորդ եթերի ժամանակ եւս բարձրաձայնվել է, այնուամենայնիվ որպեսի հեռուստատիտողը այսպես ստանա իր պատասխանը, արդյոք բոլոր կազմակերպությունների համար է պարտադիր հաշվարկային փաստաթղթերի բացառապես էլեկտրոնային եղանակով դուրս գրման պահանջը։ Ճիշտ եք հիշում, հարցը կրկնվել է, սակայն հարցը կրկին բավականին ակտուալ է, հատկապես այս փուլում, երբ հունվարի 1-ից է դեռ ներդրվել եւ пассив շրջանով պայմանավորված ոչ բոլորն են իրազեկված, թեև հարկային մարմինը որքանովին ձե հայտնի էլեկտրոնային կամ այլ եղանակներով իրազեկում է։ Պահանջը բոլորի վրա է տարածվում, այսինքն գրանցված բոլոր տնտեսվարողների համար։ Եվ թերևս միակ բացառությունը դա արտահանման գործարքներն է, որը տեխնիկապես պարզապես հնարավոր չէ նաեւ իրականացնել։ Մնացած բոլոր դեպքերում հաշվարկային փաստաթղթերը, այսինքն ժողովրդի լեզվով ասած շոթ ֆակտուրաները, ռուսերեն ասած կամ հաշիվները, հա, ինվոյսները դուրս են գրվում բացառապես էլեկտրոնային եղանակով։ Խնդրում եմ սա չփոթել մեյլով կամ որևէ այլ հաղորդակցության եղանակով էլեկտրոնային փոխանցելու հետ։ Խոսքը վերաբերվում է հարկային մարմնի կողմից գործարկվող հատուկ ծրագրի միջոցով, որը իր էությամբ հեշտ գործարկվող ծրագիր է եւ որի միջոցով հստակ սահմանված ձևաչափով դուրս են գրվում այս փաստաթղթերը եւ նույն էլ փոստով ուղարկելու կարիք չկա։ Համակարգը բոլոր հարկվճարողների մոտ, ովքեր համակարգի չունեն, անվճար հասանելի է եւ նույն վարկյանին առցանց ռեժիմում տեսանելի են այդ հաշվարկային փաստաթղթերը։ Որևէ բացառություն չկա, ընտանեկան շրջանառության հարկով համակարգ, թե արտոնագրային վճարով աշխատող, չգիտեմ, հանրային սննդի օբյեկտ, բոլորի համար այս պահանջը պարտադիր է։ Շատ բարի, մեր հեռուստատիտողների հարցերն այսքանն էին, ունենք ավելացնելու ինչ-որ բան, ինչ դուրս մնաց մեր զրույցից, որ կցանկանայիք կոչի տեսքով թե գուս։ Կցանկանայի ձեզ հեռուստաընկերությանը շնորհակալություն հայտնել, քանի որ այս իրազեկման միջոցառումները շատ կարևոր են տնտեսվարողների համար եւ արձագանքները արդեն իսկ գալիս են մեր կազմակերպությանը, թե հարցերի տեսքով, թե տարբեր շնորհակալությունների տեսքով, որ այս կամ այն հարցի շուրջ ունեցել են սխալ պատկերացում, եւ նաեւ լոռեցիներին կխնդրեմ ավելի ակտիվ լինել, քանի որ մեր սեմինարները դեռ արջևում են, ճիշտ է, որքանով ինձ է հայտնի, գրանցումներն արդեն ամբողջությամբ կատարված են եւ բոլոր մասնակիցները ներգրաված են, սակայն ակտիվ հետաքրքրվածությամբ պարագայում պատրաստ ենք անգամ ընդլայնել, քանի որ իր ձևաչափով շատ կարևոր է եւ կոնկրետ զգայուն նշանակություն ունի վերջիններիս համար, գործարարությունն ավելի գրագետ կազմակերպելու համար։ Այսքանը թերևս։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստատիտողներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը Վարդան Մարությանն էր, ով հանդիսանում է ՓՄԶ հաշվապահների ասոցիացիայի փոխնախագահ եւ հեկապորցագետ։ Հիշեցնեմ նաեւ, որ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի հասարակական կազմակերպությունը իրականացնում է ֆինանսական դասընթաց հարկային եւ հաշվապահական հաշվառում քաղաքացիական եւ աշխատանքային իրավունք թեմայով։ Հենց այդ շրջանակներում էլ կազմակերպվել էր այս եթերը։ Այսքանը, դիտեք նաեւ տեսանյութ վերջին հանդիպումների մեկի մասին, իսկ ես հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Լոռու մարզում բավականին ակտիվ է իրականացնում է ծրագրեր օգնության ձեռք մեկնում սկսնակ ձեռներեց կանանց։ 2013 թվականից ի վեր մարզում իրականացվում է կանանց սոցիալ-տնտեսական զարգացում ծրագիրը, ծրագրի նպատակը կանանց գիտելիքների եւ տնտեսական հմտությունների բարձրացումն է, ինչպես նաեւ տնտեսական ոլորտում գործունեություն ծավալելու համար ուղղորդումը։ Մինչ օրս իրականացվել է շուրջ 30 բիզնես ծրագրի ֆինանսավորում։ Ծրագիրը իրականացվում է երիտասարդ կանանց ասոցիացիայի կողմից Եվրամիության ֆինանսավորմամբ։ Ծրագրի իրականացման ընթացքում բնականաբար մենք բացահայտում ենք նաև բազմաթիվ կարիքներ, որոնք ծրագրում ներառված չեն եղել եւ որը ըստ էության բնական է, որովհետեւ նույն շահառուները կանայք ստանալով որոշակի գիտելիքներ առաջ են քաշում նոր պահանջներ, նոր կարիքներ են բացահայտվում, որոնց նաև պետք է լուծում տալ, որպեսի արդյունքում մենք ավելի իսկապես ունենանք այդ զանգվածը որպես կինձերներեցների ավելի զարգացած։ Տարված աշխատանքների արդյունքում պարզ է դարձել, որ սկսնակ կինձերներեցներն ունեն ֆինանսական գրագիտության զարգացման անհրաժեշտություն։ Հարկային եւ աշխատանքային օրենսդրություններին ծանոթացնելու եւ ավելի գրագետ աշխատելու նպատակով ծրագրի շրջանակներում ամբողջ փետրվար ամսին իրականացվում են դասընթացներ մարզի եւ հարակից գյուղերի ձեռներեցների համար։ Ծրագրին աջակցում է Գերմանական Խնայբանկերի Միությունը։ Որ այսօր ամենակարևոր ռեսուրսներից մեկն է համարվում հենց ինֆորմացիան եւ նամանավան գործնական ոլորտում ինֆորմացիա զինելը միանշանակ առաջնային դեր է խաղում ու այսօր եթե տեղեկացված ես, եթե գիտես օրենքները, քո պարտավորությունները եւ քո իրավունքները, ուրեմն նաեւ պաշտպանված ես։ Մասնակցում եմ բիզնես հիմնելու նպատակով։ Կիսաֆաբրիկատների արտադրությունն եմ ուզում հիմնել Ստեփանավան քաղաքում։
տարիներ առաջ ունեցել եմ մանրածախ առևտրի բիզնես, որոշել եմ ընդլայնել այդ բիզնեսը, հիմա ուզում եմ տարածք վարձակալել և հիմնել կիսապատիկատների արտադրություն։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։